Տենց գնում էինք Երևան, ես դաշնամուրի վրա ժամերով պարապում էի, նոտաներով, բաներով մատերս ընդհանրապես քարացել էին, որովհետև մայրիկիս վատանալուց հետո ընդհանրապես դաշնամուրին չէի կարողանում մոտենալ։ Մայրիկս ինչքան ստիպում էր, հենց այդ նույն սենյակում, որտեղ որ մայրս պառկած էր, այդ նույն սենյակում իմ դաշնամուրն էր։ Այսինքն երկար ժամանակ չես պարապել, մատներդ արդեն դաշնակահարի համար երկար շատ մեծ պրոբլեմ է։ Դա շատ մեծ պրոբլեմ է ու հենց այդ երաժշտականում, որտեղ որ սովորել եմ, կոպիտ ասած, ինձ դաշնակահարի տեխնիկա չեն տվել, չեն մատուցել։ Ներողություն, իսկ գյուղից մինչև Սասունցի Դավիթ կայարան ինչքան 2 ժամ ուղիղ։ 2 ժամ գալիս էիր, այդտեղ 2 ժամ գալիս էի, պարապում էի, ինչքան կարողանում էի։ Սոված, ծարավ։ Հա, չէ, հա, տենց մի բան չէ։ Ինչքան ու տենց պոնչիկ, մոնչիկ պապան էլի առնում էր, էլի բան էր։ Տենց ուտում էինք բան, բանը նստում էի պարապելու, քանի ինքը այնտեղ գնում էր առանձին իր գործերն էր բան անում, լուծում։ Իր խնդիրներն էր լուծում։ Ես բանը, հա, պարապում էի, երեկվա բանի 6:30-ի կողմերը շարժվում է արդեն։